Բելգիայի Դաշնային խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախաձեռնությամբ ապրիլի 2-ին տեղի են ունենալու լսումներ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ բանաձևի նախագծի շուրջ։ Արամ, ասացեք խնդրեմ, սա այն նույն բանաձևն է, որի մասին մենք մարտի 13-ին զրուցեցինք միասին։ Ուրեմն ադոն վրա հիմնված է ադոր վրա եւ մեջը նշումներ եղած են այդ մեկին, հատկապես որ այսինքն Վան Հոֆը եւ Միշել դե Մակտը, որոնք իրենք այդ նախկին բանաձևին, ասենք թե ամենեփուրն պաշտպանողներն էին, իրենք նույն բանաձևը իրենք էլ պաշտպանելու։ Միակ դարբերությունը, որ ներառյալ այս նոր բանաձևին մեջ կերիների մասին նոր գեդեր ավելցված են։ Այսինքն սա նոր բանաձև է։ Այո, Ահա, շարունակեք։ եւ հատկապես կերիների նյութով նշումներ պիտի լան, ասենք թե կրկրված են իրենք Եվրոպական խորհրդարանի որոշումներուն, նշելով թե այսինքն կերիները ազատ պետք է արձակվին, նշելով թե պետք է այսինքն ավելի ճնշում տրվի Ադրբեջանի վրա, որ հարգե իր միջազգային օրենքի, ասենք թե համաձայնագիրները եւ այլն։ Իսկ ինչով էր պայմանավորված, որ նախորդ բանաձևում գերիների մասին կետ չկար, ինչքանով ես հասկացա ձեր խոսքից։ Գային նշումներ գերիների մասին, բայց այս նոր բանաձևի մեջ ավելի ասենք թե շեշտված է այդ մեկը։ Ահա։ Եվ ինչ սпасել լսումներից։ Ուրեմն լսումներին հրավիրված է Եվրոպայի հայտարարի գրասենյակի նախագահը, պարոն Կասպար Կարամպետյանը, հրավիրված է ինքը մասնակցելու, որոնց ընթացքին պիտի փոխանցի այսինքն հանձնաժողովին մեր պահանջները, ասենք թե մեր տեսակետը բացատրելու համար, թե ինչ են կարևոր գեդերը, որ պետք է հանձնաժողովը ընդգրկի եւ այս բանաձև պետք է նե, հատկապես քերիների նյութով։ Հայաստանի իշխանությունների հետ կապ կա որոշակիորեն թեկուզ միջնորդավորված պարոն Կարապետյանը ինչ է այնտեղ ներկայացնելու կուսակցական տեսակետից զատ։ Սկսելու համար հատկապես կուսակցական տեսակետ չէ, այլ մեր գրասենյակի տեսակետն է, մասնավոր անշուշտները, այսինքն որ կընդգրկե կուսակցության տեսակետը, բայց մեր գրասենյակը նաև, այսինքն ասենք հadoop հանձնարարություն, այսինքն ունի, ինչպես կտեսնեք, Եվրոպական խորհրդարանի ներս։ Բնականաբար, այսինքն իշխանության այսինքն մասնակցություն հիմա ես չեմ գնար խոսել այդ մասին, բայց բնականաբար կընտրեմ, որ իրենց ներդրումը նաև գոյություն պիտի ունենա, այսինքն։ Եվ եթե գաղտնիք չէ, կարող եք բացահայտել ինչի շուրջ է ծավալվելու քննարկումը եւ ինչ դիրքորոշում ունի մասնավորապես ձեր կառույցը եւ ինչ շեշտադրումներ է այնտեղ բարձրացնելու։ Ինչպես ասի նախ կերիների մասին հատկապես, այսինքն ահվոր եւ շիրակ, այսինքն գետրոնացում մի դելա, իրենց ոչ թե միայն ազատ արձակման մասին, այլև խոսելու համար այդ գեղձ դատավարությունների մասին, ինչպես տեղյակ եք, այդ դատավարությունները տեղի ունենան բոլորովին կոց թուրերի դակ։ Եվ ովևէ մենք, ասենք թե նորություն, որ մենք կստանանք այդ դատավարությունների մասին, կուքան ադրբեջանական լրատվական աղբյուրները, որոնք ինչպես բոլորս գիտենք, կառավարությունը ինչպես սկսե, իրենք այդ կգրեն։ Ուրեմն բնականաբար մեր գրասենյակը թե այս Դաշնային խորհրդարանի հանձնաժողովի ընթացքին եւ թե մեր, ասենք թե զանազան գաբերուն եվրոպական խորհրդարանի մեջ միշտ շեշտ կտնենք, որ պետք է միջազգային գազագերբություններու կամ այլ երկիրներու ներկայացիչները մասնակցին այդ դատավարություններուն եւ միջազգային մամլո հարթակցության ասենք ներկայացիչներ մասնակցին, հատկապես որ մենք իրականությունը ունենանք, տեսնենք ուղղակի ինչ կլա եւ ասենք թե ավելի կորձնական ծևով գարենանք ջնշում բանեցնել Ադրբեջանի վրա։ Ադրբեջանից այո, Ադրբեջանից որևէ ներկայացուցիչ լինելու է լսումների։ Ես տեղյակ չեմ այդքան, բայց կընտրեմ, որ ոչ։ Ուրիշ ովքեր են մասնակցելու լսումներին, խնդրեմ ներկայացնել։ Ուրեմն մասնակցում են Մայքլ Օֆլարետին, որ Եվրոպայի խորհրդարանի մարդու իրավունքներու ներողություն Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքներու հանձնագետարն է, մասնակցում է Ռիթերը,
որ Եվրոպական միության Հայաստանի մեջ Եվրոպական միության առաքելության նախագահն է եւ կմասնակցի ներկայացուցիչներ վրեդե գազագերբութենեն վրեդեն Բելգիկայի ֆլամանդական շրջանի մեջ հիմնված մարդու իրավունքներու գազագերբությունն է, որ երկրորդ համաշխարհային պատերազմի հետո հիմնված է ավելի ասենք խաղաղության վրա կբայքարին հագա նատոյի ընդլայնման դեմ կբայքարին եւ ընդհանրապես ռազմավարության դեմ կբայքարին։ Իսկ իրենք խաղաղություն կպահպանեն։ Այս գազագերբություններն Եվ միջանկյալ նաև անդրադառնանք այլ թեմայի, ապրիլին սկսվելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար Եվրամիության վիզաների ազատականացման բանակցությունների հաջորդ փուլը։ Ինչ սպասել, ինչ ազդակներ եք դուք տեսնում այդտեղ Բրյուսելում նստած, արդյոք այս փուլը եւս անցնելու ենք բարեհաջող եւ ինչ է սպասվում։ Մա ինչպես ասիկ նոր ասենք թե հաջորդող ընթացքն է ուրեմն հատկապես մեծ որոշում պիտի չառնեցվի բայց մենք կտեսնենք դրական գետերատ կողմ այսինքն բոլոր նշումները գտնենք որ բարեփոխումները դեղի գունենան